Այսօր շատերն են հոգսերով, տարբեր խնդիրներով լցված գնում եկեղեցի, գալիս Աստծո ոտքերի առաջ, որպեսզի իրենց խնդիրների այդ հոգսերի պատասխանը գտնեն, այդ իրենց ցավերի դարմանը ստանան։ Եվ ցավոք սրտի շատերն էլ այլ տեղեր են փնտրում։ Այօրինակ հարցրեցի այդ երիտասարդներին, բա ինչի մնացածը չեն գալիս։ Այսօր դուրսը շատ երիտասարդներ կան եւ իրականում նաեւ շատ մեծահասակներ կան, ինչու չեն գալիս։ Տարբեր տեղեր են փնտրում։ Այսօր բոլորս տարբեր տեսակի հոգսերով լցված ենք եւ նաեւ մեղքերով։ Հավատացյալների ամենադժվարին բանը, որ տեսել են, իր մեղքը ընդունելն է։ Այսօր երբ որ տարբեր խմբերի հավատացյալների հետ խոսում ենք, զրուցում ենք, տեսնում ենք, որ երկար տարիների հավատացյալը դժվար է ընդունում, որ ինքը մեղավոր մարդ է, ինքը մեղք է գործել։ Եվ այդպես են խոսում, որ կարծես թե իրենք սուրբ են, արդեն սրբացած են, եթե 5 տարի է գալիս են, կամ 10 տարի, կամ 20, 30, 50, իրենք այլևս արդար են։ Բայց եթե որ ուշադիր կարդանք ավետարանը, կտեսնենք, որ ավետարանը ասում է արդար չկա, մեկն էլ չկա, բոլորը մեղ գործեցին։ Եվ մեկ ուրիշ տեղ ասում է, եթե մեկ ասի, որ մեղ չեմ գործում, սուտ է ասում։ Դուք նաև մի ուրիշ տեղն էլ կարող եք ասեք, բայց նաև գրված է, որ Աստծո ծնվածը մեղ չի գործում։ Այսօր հույսով եմ կստանանք մեր այս հարցերի պատասխանները, քանի որ մենք ապրում ենք այսօր շատ դժվարին օրեր մեր Հայաստան աշխարհում, շատ դժվարին։ Եվ այսօր շատերը տեսնում ես, որ ընդունում են, շատերն էլ ընդունում են, որ իրենք մեղավոր են, մեղք են գործել, եւ տարբեր ճանապարհներ են փնտրում, որպեսզի գտնեն ազատվելու այդ մեղքի ճանապարհը, այդ մեղքից ազատվելու ճանապարհը։ Տարբեր ճանապարհներ են փնտրում, ամեն բան անում են, իրենց պատե-պատ են տալիս, փորձում են խոստովանել իրենց մեղքը, բայց տեսնում ես ապարդյուն է, ճիշտ ճանապարհով չեն գնում։ Ո՞րն է այդ ճիշտ ճանապարհը։ Եվ արդյոք կա ճանապարհ։ Ես ուզում եմ միասին կարդանք Հայտնություն 3-րդ գլխի 14 համարից մինչև 22 համարը։ Հանուն Հոր եւ Որդվո եւ Օգնի Սրբո, ամեն։ Պատգամ Լավոդիկեին եւ Լավոդիկեի մեջ եղած եկեղեցին հրեշտակին գրել։ Այսպես է ասում ամենը, հավատարիմ ու ճշմարիտ վկան, Աստծո արարածներուն սկիզբը, գիտեմ քո գործերդ, որ ոչ պաղ ես ու ոչ էլ տաք, երանի թե պաղ լինեիր կամ տաք։ Ուստի դու որ գաղջ ես ու ոչ տաք, ոչ էլ պաղ, քեզ բերանիցս դուրս փսխելու վրա է։ Քանզի ասում եմ, ես հարուստ եմ ու մեծացա եւ մի բանի կարող չեմ, բայց չգիտես թե դու խեղճ, թշվառական, աղքատ, կույր ու մերկ ես։ Ես քեզի խորհուրդ կտամ, ինձանից կրակի մեջ փորձված ոսկի ծախուար, որպեսզի հարստանաս ու ճերմակ հանդերձներ, որպեսզի հագնես, որպեսզի քո ամոթալի մերկությունը չերևա եւ աչքերու դեղ դիր, որպեսզի տեսնես։ Ես իմ ամեն սիրածս հանդիմանում եմ ու խրատում եմ, ուստի նախանձախնդիր եղիր ու ապաշխարի։ Ահա ես դուրսը կանգնել եմ ու կզառնեմ, եթե մեկ ինձ ձայնս լսի ու դուրը բացի, նրա մոտ պիտի մտնեմ եւ նրա հետ ընթրիք պիտի անեմ, նա էլ ինձի հետ, նա որ կհաղթե ինձի, իմ աթոռս պիտի նստի, ինչպես ես էլ հաղթեցի իմ հորս հետ, նրա աթոռը նստեցի, նա որ ականջ ունի թող լսի, թե հոգին ինչ է ասում եկեղեցիներին։ Այս պատգամը տասնյակ անգամներ վստահ եմ կարդացել ենք, լսել ենք, բայց գիտեք որն է հետաքրքիրը, եւ նաեւ շատերին էլ քարոզել ենք այս պատգամը։ Հետաքրքիրը նա է, որ այս պատգամը մենք վերցնում ենք եւ գնում ենք անհավատներին ենք քարոզում, ասում ենք նայի, Աստված ասում է, կանգնած եմ սրտի դռան առաջ եւ թակում եմ դուռը, եթե բացես ներս կմտնեմ։ Բայց եթե ուշադիր եղաք, այս պատգամը հավատացյալների համար է, երկու անգամ էստեղ նշվում է Լավոդիկեի եկեղեցում, թե սկզբից առաջի համարում եւ թե վերջում, ասում է նա, որ ականջ ունի թող լսի, թե հոգին ինչ է ասում եկեղեցիներին, եւ Լավոդիկեի եկեղեցին
Եկեղեցին մեծ աստվածաբաններ ասում են, որ վերջի ժամանակի եկեղեցին, այսինքն մենք ապրում ենք այդ վերջի ժամանակները։ Այդ վերջի ժամանակների եկեղեցին է Լաոդիկեի եկեղեցին, եւ այս աստված այդ պատգամը հենց մեզ է ուղել։ Եվ եթե հիշում եք Սեմի Թիպիտին, մեր շատ սիրելի եղբորը տարիներ շարունակ երբ որ գալիս էր, ինչ էր ասում, ապաշխարողները պիտի ապաշխարեն։ Մենք լսում ենք, դա գնում ուրիշներին, ասում ենք, նայեք սիրելի քուրեր, եղբայրներ, ապաշխարողները պիտի ապաշխարեն, բայց մենք չենք ապաշխարում, մեզ է ուղված, ապաշխարածները մենք ենք, մենք պիտի ապաշխարենք, բայց ինչպես, ինչպես ապաշխարենք, եթե ինչ-որ մի մեղք ենք գործում, գցում ենք սատանայի վրա, լսել եք այդ պատմությունը, ասում եմ մի օր տեսնում են սատանային լացում է, ասում են, այս սատանա, դու ինչ ես լացում, բոլորին դու ես լացացնում, քեզ ով է լացացրել, ասում են, բա ինչ անեմ, չլացեմ, այս մարդիկ ինչ անում են, իմ վրա են գցում, իրականության մեջ ինչ անում ենք, ասում ենք, սատանան ինձ դրդեց, չենք ասում, ես եմ գործել այս մեղքը, եւ ճիշտ ճանապարով առաջ չեն կարողանում գնանք, ինչպես կարող ենք ճիշտ ճանապարով առաջ գնանք, ուրեմն ապաշխարության քայլերը 4-ն են, 4 քայլ պիտի անենք, օրինակ մարդիկ կան, երբեմն լսում ենք, ասում են, մեղք եմ գործել, խոստովանեցի, բայց չեն կարողանում ազատվեն այդ մեղքից, միայն խոստովանությամբ չեն կարող ազատվել, 4 քայլ պիտի անենք, 4 քայլ, որպեսզի կարողանանք ազատվենք այդ մեղքերից, նախ պետք է գիտակցենք, որ մենք մեղավոր մարդ ենք, այսինքն գիտակցենք, որ ես մեղք եմ գործել, այս մեղքը, որ գործեցի, ես եմ գործել, ուրիշ մեկը չդրդեց ինձ այդ մեղքը գործելու, այս մեղքը իմ մեղքն է, ես սուտ խոսեցի, ես գողացա, ես, ուրիշ մեկը չէ, Սատանան չէ, ես գործեցի, գիտակցեմ, որ ես եմ արել։ Երկրորդը, երկրորդ քայլը, Պետրոս ինչ արեց, խորը զղջում ապրեց, երբ որ ուրացավ, հա, Քրիստոսին, միշտ Պետրոսի օրինակը սիրում ենք բերել, թեպետ Հիսուս ասեց, դու վեմ ես, ու քո վրա պիտի շինեմ իմ եկեղեցին, հա, ու երկնքի թագավորության բանալիները քեզ են տալու, բայց ինչ արեց, խորը զղջում ապրեց, ինչի այս օրինակը գրված ավետարանում, որ մենք տեսնենք, որ Պետրոսի նման առաքյալը մեղք է գործում, մենք էլ կարող ենք գործել, ինչ ենք ենց վախենում այդ մեղքը վերցնել մեր վրա, նախ պիտի կարողանանք հասկանանք, որ մենք մեղավոր ենք, մեղք են գործել, ինչպես մեր վեհապար հայրը մի անգամ երբ որ այցելել էր Կողքի դահլիճ, ասեց, ես հասկանում եմ, որ մարդը մեղք է գործում, չեմ հասկանում, որ ինչի չի ընդունում այդ մեղքը, եւ մեր վեհապարներից մեկին, սարկավակներից մեկը նամակ է գրում, ասում է, վեհապար հայր, այս մեղքը տեսել եմ, որ դու գործում ես, վեհապարը կանչում է իր մոտ, ասում է, սիրելիս, այդ մի մեղքն ես տեսել միայն, ասում է, այո, ասում է, ես քեզ բազմաթիվ մեղքեր կարող եմ ասել, դժվար բան է մեղքը վերցնել, այսինքն գիտակցենք, երկրորդը խորը զղջում ապրենք, երրորդը ինչ պետք է անենք, խոստովանենք, որ այս մեղքը ես եմ գործել, մեղական կասու առաջ, եւ չորրորդ քայլը դարձի գանք այդ մեղքից, ապաշխարենք, բայց դժվար է, ինչպես անենք, շատ դժվար է, մանավանդ երկար տարիների հավատացել համար շատ դժվար է, որտեղ ինքն իրեն սրբացնում է, եթե ասում ես, սա սխալ է, սա մեղք է, սկսում է արդարանը, արդարացման ճանապար է բռնում, չես կարող դու ինքդ քեզ արդարացնել, երբ որ դու քեզ փորձում ես արդարացնես կամ սրբացնես, Հիսուսի արյունը հեչ է սանում, Հիսուսը իզուր է ուրեմն եկել ու խաչվել քո համար ու իմ համար, Հիսուսը եկել արյունը թափել, քավել է մեր մեղքերը, որպեսզի մենք մտնենք այդ արյան տակ, թողություն առնենք, եւ Պողոս առաքյալն էլ հենց այնպես չի ասում, ես չեմ ուզում մեղք գործել, բայց քանի որ այս մեղանչական բնության մեջ եմ, չուզելով մեղք եմ գործում, չուզենալով մենք մեղք ենք գործում, այս մեղանչական բնությունը մեղք է արտադրում,
Այնպես որ վտանգավոր այդպեսի բան չկա, որ մենք ասենք, այո, այս մեղքը իմ մեղքն է, ես մեղավոր մարդ եմ։ Մի մարդու, մի քարոզիչի աստված կեսգիշերին ասում է, գնա Կաղամբի դաշտերում ավետարան քարոզի։ Այս քարոզիչը մտածում է, ասում է, Կաղամբի դաշտերում ո՞ւմ քարոզի, ասում է, ես քեզ ասում եմ, գնա եւ քարոզի։ Քարոզիչը հնազանդվում է, կեսգիշերին գնում է Կաղամբի դաշտերում եւ ավետարան է քարոզում։ Եվ այսպես սրտացավորեն, ջերմեռանդորեն ասում է, դարձի եկեք եւ ապաշխարեք, քանի որ երկնքի թագավորությունը մոտ է, եւ գողերն ու ավազակները չեն մտնելու երկնքի թագավորություն։ Եվ գնում է տուն։ Հաջորդ օրը դարձալ կեսգիշերին Աստված ասում է, գնա քարոզի Կաղամբի դաշտերում։ Դարձալ վեր է գնում, գնում է եւ քարոզում է։ Դարձի եկեք եւ ապաշխարեք, քանի որ երկնքի թագավորությունը մոտ է, գողերն ու ավազակները չեն մտնի երկնքի թագավորությունը։ Դարձալ վերադառնում է տուն։ Հաջորդ օրը քաղաքով քայլելիս տեսնում է մի ամբոխ։ Աստված ասում է, գնա այս ամբոխին ավետարան քարոզի։ Գնում է, մտնում է այդ ամբոխին, ես սկսում է ավետարան քարոզել։ Նույն կերպ ասում է, դարձի եկեք եւ ապաշխարեք, գողերն ու ավազակները չեն մտնելու երկնքի թագավորություն։ Եվ ակնկալում է, որ շատերը պետք է ապաշխարեն, բայց արձագանք տեսնում է չկա։ Միայն մեկ հոգի ցանկանում ապաշխարի։ Մոտենում է, ծունկի են գալիս, ապաշխարում է, երբ որ վեր են կենում, ասում է, գիտես ինչի ես ապաշխարեցի, որովհետև այս երկու օրա գնում եմ Կաղամբի դաշտ, որպեսի գողություն անեմ, եւ Աստված գալիս ասում է, գողերն ու ավազակները չեն մտնելու երկնքի արքայություն։ Եվ դա է պատճառը, որ ես ապաշխարեցի այսօր։ Գիտեք, որն է դժվարը այսօր շատ քրիստոնյաների համար, որ դժվար են ընդունում իրենց մեղքը։ Ընդամենը անկեղծությունը, անկեղծ իր սիրտը բացելը։ Մենք երբ որ այդպիսի շատ անգամ այդպիսի բաներ ենք անում երիտասարդների հետ, դնում ենք մի աթոռ եւ ասում ենք, սա անկեղծության աթոռը, թեպետ մեծահասակների հետ էլ ենք արել։ Մի անգամ երբ որ երիտասարդների հետ արեցինք, ամեն մեկը նստում էր եւ բոլորս հարց էինք տալիս, ինքը պետք է անկեղծ պատասխանի։ Եվ վերջում, երբ որ հարցրեցի, ասացի, այ օրինակ ի՞նչ եք կարծում, ով էր ամենաանկեղծը պատասխան տալիս, բոլորը ասեցին այս մեկը, այդքանից այդ մեկն է պատասխան տալիս։ Երբ որ մեծահասակների հետ ենք անում, ով որ նստում էր այդ աթոռին եւ ով որ կարողանում էր անկեղծ պատասխաններ տալ, չէր ուզում վեր գնալ այդ աթոռից, ասում էր, նենց հավես է այս աթոռը։ Չեն ուզում, որտեղ երբ որ այսպես անկեղծ պատասխանում են, դատարկվում են, հանգստանում են, խաղաղվում են։ Ես ուզում եմ, որ այսօր այստեղից, երբ որ փորձենք դուրս գալ, այդպես խաղաղ վիճակում դուրս գանք։ Ես ուզում եմ, որ այսօր ամեն մեկս, ինչ հոգսեր, որ ունենք, ինչ խնդիրներ, գոնե մեկ հոգս կարողանանք թողնենք այստեղ Հիսուսի ոտքերի առաջ, եւ մեկ մեղք թողնենք այստեղ Հիսուսի ոտքերի առաջ, նոր գնանք։ Շատերը միգուցե ասեք, որ ես մեղք չունեմ, ո՞ր մեղքը թողնեմ։ Միգուցե մի մասն էլ ասի, ես շատ մեղք ունեմ, ո՞րը թողնեմ։ Բայց ամենակարևորը, որ մենք կարողանանք հենց առաջի քայլ անենք, հենց մեկ մեղքը, մեկ հոգսը կարողանանք թողնենք, Աստված կօգնի մնացածն է թողնելու։ Ամեն անգամ, երբ որ գալիս ենք այստեղ, մենք ուզում ենք, որ Հիսուսն են գա մեր հետ։ Այստեղ թույլ տանք, որ գա այստեղ, դուրը չփակենք։ Նայեք ինչ է ասում, ես կանգնած եմ դռան առաջ եւ թակում եմ, որ դռան, մեր սրտի, մեր եկեղեցու, նաեւ մեր տան դռան առաջ։ Մեր քույրերից մեկը ասում էր, ամեն անգամ, երբ որ ես գնում եմ քարոզների, տեսնում եմ քարոզիչը քարոզում է եւ Հիսուսին նստացել է այնտեղ մի կողքում անկյունում, տխուր նստած է Հիսուսը։ Եվ այդ քարոզիչը թույլ չի տալի, որ Հիսուսը խոսի։ Եվ ասում է, քարոզիչը պատերազմում է Հիսուսի հետ։ Ցավոք սրտի, այսօր շատ անգամ, շատ տեղերում
մենք պատերազմում ենք Հիսուս հետ։ Ինչպես է այն ժամանակ փարիսեցիներն ու սադուկեցիներն էին պատերազմում։ Հիշում եք, հա՞, այդ շնության մեջ բռնված կնոջը երբ որ բերում են, գրված է հատուկ, ասում է, ստիպեցին Հիսուսին, որ ասի։ Ասում էին Մովսեսի օրենքի համաձայն պետք է քարկոծեն, ու ասում է, ստիպեցին, պատկերացնում եք Հիսուսին ստիպել։ Մեր Տիրոջը, մարդը իր ստեղծիչին ստիպի, որպեսզի անվաստանություն անելու հնարավորություն ունենան Հիսուսի վրա։ Եվ ցավոք սրտի շատ անգամ, երբ որ մենք չենք կարողանում ընդունենք մեր մեղքը, խոստովանենք, դարձի կանք, ապաշխարենք, ընկնում ենք այդ նույն փարսեցի կարգավիճակին։ Այդ առակն էլ, հա, հիշում եք, որ հատուկ, ասում է, պատմեց Հիսուսը փարսեցիի և մաքսավորի առակը, հա, ինչի համար, ասում է, որովհետև մի քանիսը իրենց արդար էին կարծում։ Շատ ժամանակ լինում է, որ մենք էլ մտածում ենք, մենք արդար ենք, ես իմ հարևանից արդար եմ, իմ բարեկամից արդար եմ, ես քրոջից էի եղբորից արդար եմ։ Ինչ պատմեց, հիշում եք, հա, փարսեցին ինչպես էր աղոթքանում, ասում են, մի փարսեցի և մաքսավոր գնացին եկեղեցի, և փարսեցին ինչ էր ասում, ասում են, շնորհակալ եմ քեզանից ովքեր, որ ուրիշների պես չեմ, ուրիշների պես անիրավություն չեմ անում, շնություն չեմ անում, հապա ինչ եմ անում, իմ ստացվածքի տասանորդն եմ տալի և շաբաթը երկու անգամ ծոմ եմ պահում, և այս մաքսավորի պես էլ չեմ, պատկերացնում եք համեմատություն անում, հա, ես այս եմ անում, այն եմ անում, շատ անգամ հավատացյալների հետ, երբ որ խոսում ենք, ասում ենք 23 տարի ես գնում եմ պատարագի, երգում եմ, անգիր գիտեմ պատարագը, գալիս եմ, լսում եմ, կարդում եմ Աստվածաշունչ, իմ աղոթքս անում եմ ամեն օր, լավ է ամենը, շատ լավ է, բայց մաքսավորը ինչ էր անում, ասում էր անկյունում կանգնած, անգամ երեսը երկինք չէր բարձրացնում, երբ մարդը չի կարողանում նայի մարդու աչքերին, երբ որ ինչ-որ մի սխալ բան է արել, սխալ դիրքի մեջ է, մեղավոր վիճակի մեջ է, հա, ասում է, կուրսք ներծեցում և ասում է, ներիր ինձ մեղավորից, ներիր ինձ մեղավորից, և աշակերտները հիշում եք, միտեղ Հիսուսին ինչ ասեցին, ասեցին, շատ բարդ բաներ ես խոսում Տեր, շատ դժվար, և ինչ արեցին աշակերտները, ասում է, շատերը թողեցին նրա և գնացին, մեր Տիրոջը, Հիսուսին, Աստուն թողեցին ու գնացին, մենք էստեղ տասնյակ, հարյուրավոր, հազարավոր մարդիկ ենք տեսել, որ եկել են այս նստարանների վրա նստել ու գնացել են, այս 20 տարիների ընթացքում գոնե շատերին եմ հիշում, շատերը գնացել են, և Հիսուսը այդ ժամանակ ինչ արեց, ասում է, շրջվեց և իր առաքյալներին էլ ասեց, արդյոք դուք էլ եք ուզում գնաք, Պետրոսը ինչ է ասում, ո՞ւր գնանք Տեր, քեզ մոտ հավիտենական կյանքի խոսքեր կա, ո՞ւր գնանք, այդպիսի տեղ կա արդյոք, որ գնանք, ինչի են շատերը գնում, չեն կարողանում ընդունեն իրենց մեղքը, չեն կարողանում ընդունեն իրենց սխալը, և ինչի են ընկնում փարսեցու կարգավիճակում, ցավոք սրտի այսօր շատ շատեր հետ, երբ որ խոսում ես, տեսնում եմ, հենց չի կարողանում ընդունի իր սխալը, իր մեղքը, սկսում է փարսեցական կարգավիճակի հայտնվել, և սկսում է քեզ մեղադրել, ասում է, բա դու ինչ եսպես արեցիր, լավ, ես եսպես եմ արել, սխալ եմ արել, իմ սխալը, իմ մեղքը, քո մեղքը չի արդարացնում, մեր քույրերից մեկը մի պաշտոնավոր մարդու ասել էր, որ այս ձեր արարքը հանցանք է, պաշտոնավոր մարդ, և դուք նեղացրել եք ինձ, ձեր արարքով, ասել է, լավ, դու մեզանից ես նեղացած, մենք է քեզանից, ինչի համար իրանք նեղացել, որ իրանց մեղքը ասում է, արի ջնջենք, մորանանք, այդ մեր քույրը ասել էր, որ մեղքը մեղքով չի կարող ջնջվել, միայն Քրիստոսի արյունը կարող է մեղքը ջնջել, այդպիսի մեկը չկա աշխարհում, որ ասի մեզ, ձեր մեղքերը բերեք, ես իմ միլիոններով ջնջեմ, այդպիսի մեկը չկա, որ ասի, եթե հոգս ունես, արեք, եկեք ինձ մոտ, ես իմ գումարներով, իմ հողերով կարող եմ ձեր հոգսերը վերցնել, անհոգ ապրել, այդ երիտասարդներին, երբ որ այդ հարցը տվեցի, երիտասարդներից մեկը ասեց, ես ասեցի,
մեծահարուստներին անգամ երբ որ տեսնում են ուրախություն չեմ տեսնում իրենց երեսին իրենք էլ են տխուր ես զարմանում եմ իրենք ինչ են տխուր իրենք էլ են տխուր մարդ ինչպես է հնարավոր երկար տխուր ապրի չէ՞ որ մեր աստված այնպես է մեզ ստեղծել կառուցել որ եւ նաեւ ասել է ուրախ եղեք ամեն ժամանակ ուրախ եղեք ամեն օր երկար երբ որ տխրում ես տեսնում ես որ չես կարողանում Ես իբր հարուստներն ես նայում մեծ հարուստներ իրենք տխուր են միշտ եւ այդ մեր այդ եղբայրը որ ասեց ինքն էլ այդպես մի ընտանիքում ա որ այդպես իրենք այդպես լավ են ապրում ինքը ասեց մեծահարուստները ավելի հոգսեր ունեն եւ իրականում դա այդպես է իրենց հոգսերը ավելի շատ են լավ իրենցը շատ են մենք էլ ունենք բայց ինչի մենք չենք կարողանում տանք մեր տիրոջը Ինչի չեն կարողանում բացել մեր սիրտը, մեր սրտի դուռը, ինչի չեն կարողանում անկեղծանալ, ուղղակի անկեղծ պատասխանենք, անկեղծ Հիսուսին ասենք, ով Տեր, այս մեղքը իմն է, ես եմ գործել, ես մեղավոր մարդ եմ, չէ որ այստեղ ասում է, հա, ասում է ապաշխարեք, քանի որ ես իմ սիրածիս հանդիմանում եմ ու խրատում եմ, ապաշխարեք, Ցավոք սրտի ասում եմ ոչ տաքեք, ոչ սառնեք։ Ոչ տաքեք, ոչ սառնեք, հա? Գոլ վիճակ, այդ գաղճ վիճակ։ Դժվար է սկս առաջ գնալ։ Եվ ես ասեմ ձեզ, սիրելի քուրեր, եղբայրներ, մեր Տերը սպասում է դեռ։ Սպասում է մեր քայլին։ Սպասում է, երբ մենք քայլ պետք է անենք, երբ բացենք մեր սրտի դուռը այդ անկեղծության դուրը երբ պետք է բացենք եւ կարողանանք ասել ով Տեր մտի մեր սրտի մեջ կամ կարողանանք ասենք եթե մտել ես գործի մեր միջոցով այնպես ինչպես որ դու ես ուզում մենք բացում ենք մեր սիրտը ինչ ես ուզում ես անեմ ոչ թե կողքինս ես անեմ ոչ թե հարևանս մեր Տերը սպասում է մեր ժողովուրդն էլ է սպասում Աստված սպասում է որ ապաշխարոցները ապաշխարեն, որպեսզի Աստված ողորմություն անի մեզ, քեզ, քո տանը ու մեր երկրին, մեր ժողովրդին։ Մեզանից յուրաքանչյուրից կախված է այսօրվա այս վիճակի փոփոխությունը։ Եթե մենք կարողանանք քայլ անենք, բարդ չի, դժվար չի, մենք ընդամենը բացենք մեր սիրտը, անկեղծության այդ դուռը, թույլ տանք Հիսուսը խոսի մեր սրտի հետ, մեր միջոցով, գործի այնպես, ինչպես ինքն է ուզում։ Բոլորիս հետ է եղել է կյանքում, որ չենք թույլ տվել Հիսուսը անի այն, ինչը որ ինքն է ուզում։ Ես է, երբեմն եղել է, որ տարիներով ասել եմ, Տեր, ինչի անեմ այս գործը, միևնույն է Սատանան պետք է գա, քանդի, կոտրի, փշրի, ինչի համար ապրեմ։ Այդ կոտրելով, քանդելով, փշրելով իմ սիրտն էլ է կոտրում։ Չեմ ուզում ամեն անգամ այդպես ներվեմ։ Եվ երկու մարդու միջոցով Աստված այն տեսակ պատասխան տվեց լիարժեք, որ ուղղակի ապշած էի եւ ասեցի ես հանձնվում եմ։ Ես դարձյալ անում եմ այն ինչը որ դու ես ուզում։ Այսինքն թույլ չէի տալի Աստված գործի իմ միջոցով, այնպես ինչպես որ ինքն է ուզում։ Եվ Աստված ուղղակի ինձանից պահանջում էր, որպեսզի ես թույլ տամ, ինքը գործի, այդ անկեղծության դուրն է պետք, որ կարողանանք բացել, եւ Աստված ասի յուրաքանչյուրիս համար ինչ ծրագիր ունի, եւ մեր միջոցով ինչ գործ ունի յուրաքանչյուրիս համար, քանի որ հենց այնպես չի, որ այստեղ գալիս ենք մենք, հենց այնպես չի, որ ընտրել է քեզ գալու այստեղ, աղոթելու, Աստծո խոսքը լսելու, գալիս ենք նաեւ Աստծո ներկայությունը վայելելու, շատերը Ասում են, որ այս խաղաղ մի վիճակ է, գարս ենք այդ խաղաղությունը վայելենք, լավ է այդ ամենը, բայց Աստված նաև ուզում է քո միջոցով գործի։ Ուրեմն Աստված ասում է, ապաշխարեք, բացեք ձեր սրտի դուրը և թույլ տվեք, որպեսի ներս մտնեն։ Եվ սա Աստծո եկեղեցու ուղված պատգամ է, սա հավատացյալներին ուղված պատգամ է։ Եվ ես ուզում եմ, որ այսօր մենք այդ քայլը միասին անենք։ Եվ վերջում ընդհանուր աղոթքից առաջ կուզեմ, որ
մենք բոլորս այդ աղոթքը լրության մեջ ամեն մեկս մեր համար անենք, կարողանանք մեկ հոգս, մեկ խնդիր եւ մեկ մեղք թողնենք այստեղ։ Մի անգամ երբ որ այդ հնարավորությունը տրվեց մեզ, որ 14-15 հոգի էինք, ամեն մեկը ով կարողանում էր սիրտը բացել անկեղծությամբ, արցունքներով էր բացում։ Երբ որ ասեցին ամեն մեկը պատմեք մի հոգս, եւ այս 15 հոգիս աղոթք ենք անելու այդ մեկի համար, ամեն մեկը որ բացում էր եւ կարեւորագույն հոգսերից մեկը պիտի պատմեր, ոչ երկուսը, ոչ երեքը, քանի որ շատ հոգսեր ունենք, երբ որ այդ մեկը կարողանում էր պատմել, արտասուքով, արցունքով էր ինքը պատմում եւ բոլոր աղոթք էին անում։ Եվ Աստված, ես ձեզ ասեմ, Աստված պատասխանեց շատ չլուծված, տարիներով չլուծված շատ խնդիրներ ուղղակի լուծեց այդ աղոթներով, ուղղակի լուծեց։ Մի պատմությունն էլ պատմեմ եւ ավարտենք աղոթքանենք։ Տարիներ առաջ մի երկրում այսպես վիրուս է տարածվում, եւ գնալով այս վիրուսը ավելի ու ավելի է շատանում եւ մահերն էլ են շատանում։ Այդ վիրուսից շատ տասնյակ հարյուրավոր, հազարավոր մարդիկ են մահանում։ Եվ այս հեղինակն է պատմում, ասում է, միացնում եմ հեռուստացույց է, լսում եմ, որ այդ վիրուսը գնալով արդեն կողքի երկրներ է տարածվում, տասնյակ հազարավոր, միլիոնավոր մարդիկ արդեն այդ վիրուսով բռնված են եւ մահանում են։ Եվ միացնում եմ ռադիոն դարձալ նույն միասում, եւ մի օր լսեցի, որ գթել է միջոցը այդ վիրուսը կանգնեցնելու, այդ բուժման միջոցը գթել են, եւ ասացին, որ մաքուր արյուն է պետք, միայն այդ մաքուր արյունը կօգնի, որ փրկեն բոլոր ժողովրդին։ Եվ ինչ արած, բոլորս գնացինք հիվանդանոց, որպեսի արյուն տանք, ես իմ ընտանիքով գնացել էինք, եւ վերցեցին բոլորիցս արյուն եւ սպասում էինք պատասխանը, եւ բժիշկը ուրախացած դուրս եկավ եւ ասաց, «Վերջապես գտանք այդ արյունը»։ Եվ կարդաց անուն ազգանուն, աղջիկս 4 տարեկան կողքից, որ կողքս կանգնած էր, ասաց, «Հայրիկ, հայրիկ, իմ անունն են կարդում»։ Ես մոտեցանք բժշկուհուն, ասացի, որ իմ աղջիկն է, որ իմ անունը որ կարդացիք, ինչ պետք է անենք։ Բժշկուհին ասաց, որ պետք է արյուն վերցնենք։ Ասում է, ես հարցրեցի, որ ինչքան արյուն պետք է վերցնեք։ Բժշկուհին ասաց, որ ես չգիտեի, որ փոքրիկ երեխայի արյունը, հետևաբար ամբողջ արյունը պետք է վերցնենք։ Աղջիկս ճիշտ է չհասկացավ 4 տարեկան։ Ես պետք է որոշում կայացնեի, կամ միլիոնավոր մարդիկ, միլիոնավոր մարդկանց կյանք, կամ էլ իմ աղջկաս կյանքը։ Ես որոշումս կայացրեցի, իմ աղջկաս հանձնեցի բժիշկներին, նրանք տարան աղջկաս, աղջիկը չէր հասկանում, բացականչում էր, ասում էր, «Հայրիկ, ինձ ուր են տանում»։ Տարան աղջկաս, արյունը վերցրին, մահացավ աղջիկս, եւ այդ վիրուսն էլ վերջացավ, մարդիկ բուժվեցին, բժշկվեցին։ Անցան օրեր, շաբաթներ, ինձ հրավիրում են իմ աղջկաս մեծարման երեկոյի։ Ես գնում եմ այդ երեկոյին եւ տեսնում եմ, մարդիկ ամեն մեկը տարբեր տեղ է շտապում։ Ասում եմ, ուր է գնում, այսօր աղջկաս երեկոյն է մեծարման, արդյոք չէ գալիս։ Մեկը պատասխանում էր, որ ես ծնունդի եմ այսօր, մյուս ասում էր, ֆուտբոլ կա, գնում եմ ֆուտբոլ նայելու։ Այն մեկը գործերով զբաղված էր, ես գնացի այդտեղը եւ ասում եմ, շատ քչերին տեսա, շատ քիչ մարդիկ կան այդ միլիոնավոր, որոնք որ բուժվեցին այդ վիրուսից, եւ ասում է, շատ մեծ ցավ ապրեցին։ Շատ նման է այս պատմությունը մեր տիրոջ պատմության հետ։ Մեր Տերը իր կյանքը զոհեց, իր արյունը թափեց մեզ համար, մեզ փրկելու համար, եւ այսօր շատերը կամ շատերը ժամանակ չունենք, ժամանակ դնելու մեր տիրոջ համար, մեր կյանքը դնելու Հիսուսի համար։ Միշտ հիշենք, մեր Տերը սպասում է դռան առաջ, մեր սրտի դռան առաջ, անհավատների դեռ գործ ունենք։ Եթե մենք ապաշխարենք, անհավատները կապաշխարեն, մեր տան դռան առաջ է մեր եկեղեցու դռան առաջ, եթե բացենք, ներս կմտնի։ Այսօր այդ հնարավորությունը կա եւս մեկ անգամ թույլ տալու
Հիսուսը մտնի մեր սրտի մեջ, կամ եթե մեր սրտի մեջը գործի մեր մեջ, կարողանանք պատմենք մեր մի հոգսը եւ մեր մի մեղքը դնենք Աստծո ոտքերի առաջ եւ ասենք, որ այդ մեղքը իմն է Տեր։ Ես եմ, որ սուտ եմ խոսել, ես եմ, որ բամբասել եմ, ես եմ, որ այն տունը քանդեցի, ես եմ, որ գողություն արեցի, ես եմ, պատմենք մեր Տիրոջը։